Ես այն զինվորն եմ, ով զորացրվեց դեր ծառայությունը չավարտած։ Դեր տանտեր չդարձած, դուրս եկա տանիցս։ Չէի հասցրել կարգին մի ոտքս էլ դեպի կյանք դնել, ճակատագիրը մյուս ոտքս դուրս ուղեց։ Ինձ հետ շատ բան չեմ վերցրել, մորս տակ գիրկը, հորս դառնությունից սնված կնճիռները, մի բուրհո հայրենիքիցս, ձեր աղի արցունքները ու մի քիչ արև։ Տուն բերող կարճ ճամփան թողած, գնում եմ տնից տանող երկար ճանապարով։ Ճանապարհիս ինձ նման ճամփորդներ շատ կան, տարբեր տներից ենք դուրս եկել, բայց բոլորիս ճամփան մեկն է։ Գնում ենք ու քիչ-քիչ կտրվում է մեր տանը կապող թելը։ Կտրված թելերը չեն կարվում, անգամ չեն կարկատվում, բայց մեր մայրերը, ասեղը մի վարկյան անգամ, ձերքից ցած չեն դնում, կարել են ուզում։ Մեզ իրենցից բաժանող թելն են ուզում կարել։ Դուք չգիտեք, ինչ սուր աշկ ունի մայրը, ում որդին հեռու է իրենից։ Շարունակում եմ քայլել, քայլում եմ ու ճանապարհին շաղ եմ տալիս իմ սերը։ Գիտեմ, որ մայրս կհավաքի սիրո ամեն մի հատիկը, կհավաքի ու կապրի իմ սիրով։ Շաղ եմ տալիս նաև արդեր, մայրս դրանք էլ կհավաքի, կթաթաղի արցունքաջրի մեջ ու կբերի ինձ մոտ։ Տանս առաջ մորս բերած վարդերն են լինելու, վարդեր, որոնք տունս իրենց անուշահոտությամբ կլցնեն, այնտեղը, որտեղ կծաղկեն մորս բերած վարդերը, կլինի իմ վերջին տունը, իսկ ես այդ տան առաջի ու միակ տերը, տուն, որ դուռ ու պատուհան չի ունենա, տունս էշ կգտնեք, անումս գերված կլինի տանս պատին, կլինեն նաև երկու իրարից տարբեր, բայց իրար շատ մոտ տարեթվեր, միայն զգուշ կլինեք վարդերը չտրորիք, դրանց վրա մորս արցունքներն են, ոտք չդնեք վրան։